նոյեմբերի 9-ին մեդիա կենտրոնի նախաձեռնությամբ խաղաղության երկխոսություն հասարակական կազմակերպության գրասենյակում ցուցադրվեց Գալիչինայի 3 պատմություն ֆիլմը։ Բաց ցուցադրություններ։ Ֆիլմը 3 անհատի պատմություն է։ Հրեա, ում ընտանիքը որոշում է փրկել իր ամենավողերին ճշնամու կյանքը։ Ուկրաինուհի, ով սեփական երեխաներին զոհեց հայրենիքը փրկելու համար։ Լեհ քահանա, ով վտանգեց ամեն ինչ աղանների հանդեպ ապելության դեմ պայքարելու համար։ Մարդկանց, ովքեր համաշխարային պատերազմի երկրորդ համաշխարհայինի մասնակիցներ են եղել, իրենց պատմությունն է, մարդիկ, ովքեր որ յուրաքանչյուր ինչ-որ մի բան զոհել է, իր անձնական ինչ-որ մի բան զոհել է ընդհանուր լավի համար։ Ժամանակակից պատմության մեջ շրջադարձային իրադարձությունների ֆոնին Գալիչինայի 3 պատմությունը բացահայտում է մարդկանց, ովքեր զոհեցին իրենցը ընդհանուրի համար։ Համատարած ճարիքի մեջ, որտեղ վստահությունը կորցրել էր իմաստը, մարդկային կամքն էլ արժեք չուներ, գտնվեցին նրանք, ովքեր իրենց ունեցած ամենաթանկը զոհեցին անելու համար այն, ինչ ճիշտ է եւ ոչ թե հեշտ։ Ցուցադրությանը հաջորդեց ֆիլմի քննարկումը, որին Վաշինգտոնից տեսազանգով միացավ ֆիլմի համահեղինակ Օլհա Օնիշկոն։ Քննարկմանը ներկա էին նաեւ այլ բանախոսներ։ Մեր նպատակներից մեկը այն էր, որ ֆիլմերի միջոցով բարձրաձայնենք այնպիսի խնդիրներ, որոնք հիմնականում հասարակության մեջ տաբուացված են։ Այսինքն բոլորը գիտեն այդ մասին, բոլորը հասկանում են, որ խնդիրներ գոյություն ունեն, բայց իրականում շատ դժվար է այդ ամենը բարձրաձայնել ու հատկապես քննարկում կազմակերպել ու իրենց հասակակիցների հետ կիսվել, նրանց կարծիքները լսել։ Դա շատ լավ հնարավորություն էր, որովհետև դրանից հետո նրանք հնարավորություն են ունենում, հա, այդ այլ ընտրանքային կարծիքներ լսելու, վերլուծելու, վերարժեքավորելու այն ամենի, ինչ իրենց համար կար նախկինում եւ նոր արժեքներ փնտրելու։ Եթե ֆիլմից հետո քննարկում կունենանք, որի ժամանակ արդեն կքննարկենք պատերազմի ազդեցությունը մեր հասարակության վրա, մեր կյանքի տարբեր ոլորտների վրա, որովհետեւ մենք էլ ոչ վաղ պատմական անցյալում ունեցել ենք պատերազմ, եւ այդ պատերազմի հետքը մեր հասարակության վրա էլ քիչ չի։ Ֆիլմը մեդիա կենտրոնին ցուցադրության համար տրամադրել էր Մակի Հայաստանյան գրասենյակը, այն արդեն ցուցադրվել է Երևանում, առաջիկայում ֆիլմի ցուցադրություններ նախատեսվում են նաև հանրապետության այլ քաղաքներում։ Ֆիլմի ցուցադրություն Վանաձորում մեդիա կենտրոնի կողմից կազմակերպվում է արդեն երկրորդ անգամ։ Միշտ լավագույնն են ակնկալում վանաձորցի հանդիսատեսից և կարևորում են միջոցառման լուսաբանումն ու լրատվամիջոցների դերը։ Շնորհակալ եմ շատ, որ եկել եք, որ հետաքրքրվածություն ունեք, հուսով եմ, որ մեր համատեղ աշխատանքը կշարունակվի։ Շնորհակալություն ձեզ։ Նայնե Մաթևոսյան, Արայիկ Նազարյան, Մի քերուստանգերություն։Մոլորակի վրա կան միլիարդավոր կենսաբանական էակներ, նրանցից յուրաքանչյուրը եզակի է, և բոլորը միասին կազմում են ամբողջական էկո համակարգ։ Նրանցից յուրաքանչյուրն ազդում է մեր առողջության, սննդի, տան, պաշտպանության վրա, կյանքի վրա։ Բոլորը միասին և յուրաքանչյուրն առանձին կախված են բնության շատ նուրբ հավասարակշռությունից։ Կլիմայի նույնիսկ ամենաչնչին փոփոխությունը միանգամայն կարող է ընդմիշտ կործանել նրանց կյանքը։ Այն ամենն, ինչ մենք անում ենք մեր մոլորակի կլիման կոպիտ փոփոխություններից պաշտպանելու համար, միանգամայն կարող է պաշտպանել մեր առողջությունը և սնունդը և մեր կյանքը։ Մենք, մարդ արարածներս, միայն մեկ տեսակն ենք այդ միլիարդներից, բայց միակն ենք, ով իրոք կարող է ինչ-որ բան փոխել։